Mr. Line, Hamov Djur, Pat Makanah Pyurits. Ու դա վերաբերվում է ոչ միայն Փաշինյանին եւ նրա բանին Տոհմին, դա վերաբերվում է յուրաքանչյուրին, ում ստորագրությունը լինելու է այս փաստաթղթերի տակ։ Այսինքն մեր Գրիգորյանին թվաց, որ ինքը ծիխարի գնացել է Մուստաֆայի հետ, փաստաթղթերը ստորագրել, հետո ասելու է Փաշինյանը ինձ հրամայել է գնացել ստորագրել, չէ՞ տղա ջան, չկա տենց բան։ Այդ ստորագրությունը հետո նենց է շուռ գալու քո դեմ, նենց էս պատասխան տալու, որ անիծելու ես այն օրը, երբ վերադարձար Հայաստան ու որոշեցիր Հայաստանի կազմալուծմամբ զբաղվես։ Ոչ մեկդ պատասխանից չեք խուսափելու, հիշեք դա։ Ու դա կրկնում եմ, վերաբերում է ոչ միայն այդ տեսանելի դաշտում մեզ հայտնի անձանց, Ալեն Սիմոնյան, Արարատ Միրզոյան, չգիտեմ ընդենում, Փաշինյանը հասկանալի է։ Դա վերաբերում է յուրաքանչյուրին, ում ստորագրությունը կամ ում մասնակցությունը ապացուցվելու է կամ ֆիքսվելու է այս գործընթացի մեջ։ Ու կապ չունի, ձեզ հրամայել են, ձեզ սպառնացել են, վճարել են, դա էական չի, դավաճանությունը պատճառաբանություն չունի։ Իսկ Ալիևը պատրաստ է քո այդ բանակցել, կամ դու ով դարար, որ քո այդ բանակցեն, կապ չունի դա Ալիևնա, թե չգիտեմ, դե Զիմբաբվեի փոխնախագահ, ով ես դու, քո այդ բանակցելու ոչ ոք չունի, որտեղ դու ինքդ եւ մեզ քո այդ միասին դրել ես այն դիրքում, որ քո հետ խոսալու չկա, քո մասին են խոսում, քո հետ են, քո մասին են պայմանավորվում, ու հետո գալիս են թուղթը դեմ են տալիս, ասում են դե միած տես ստորագրի։ Կրկնում եմ, այդ մարդուն սպիտակ թուղթ տան, ասեն ստորագրի, ինքը սուսուփուս ստորագրելու է։ Ու գիտեք խնդիրը բուն պատճառը ինչումն է։ Տոտալ անանցներ, անհաղթահարելի անգրագիտությունը, մարդը չգիտի ոնց են կառավարում, մարդը չգիտի ոնց են հաստատում եւ պաշտպանում սեփական շահերը, մարդը 6 տարվա ընթացքում պարական կառավարման գիտելիք ձեռք չբերեց ոչ մի ոլորտում, նա սովորեց հեծանիվ քշել, տենիս էր խաղում 3 ջերմոկոն վայոցում, հասկանում եք, չէ՞, երկրի առաջի դեմքը տենիս խաղալու կամ հեծո քշելու արանքում, ասում եմ, ես պարզ եմ Ալիևի հետ հանդիպեմ, ով ես դու, ով է քո հետ երբևից է հանդիպել ու ինչ-որ մի բանով, ինչ-որ մի բանի մասին պայմանավորվել կամ լուրջ ընդունել քո խոսքերը, քո պահանջները 6 տարվա ընթացքում նման դեպք չի ֆիքսվել։ Իսկ քո կանիկը քեզ չի լսում։ Հիմա հասկանում եք, չէ՞, Հրաչ Թովմասյանին գործից հանելու իմաստը որն էր։ Հիմա հասկանում եք, չէ՞, դատական համակարգը մտցնել Նիկոլի տակ որն էր։ Սա, որտեվ հակահայկական, հակապետական կատաստրոֆիկ փաստաթուղթն ամտնելու սահմանադրական դատարանը, սահմանադրական դատարանը ոչխարների պես ասել՝ մեր ստորագրենք։ Ես ալինելու։ Մարդիկ 6 տարի արեցին ամեն ինչ, որ այս քարտեզը դառնա իրականություն։ Ու սարսափելին այնա, որ ոչ միայն իրանք չեն հասկանում իրանց արարքների հետևանքները, չեն հասկանում նաև մարդիկ, որոնք ոչխարի նման Նիկոլի արչև բան են անում, թագավոր աբրածկենը են անում, սա է սարսափելի։ Նա հատենց մարդիկ ամեն տեղի կան, հարցը դա չի, դրա մասին շատ եմ խոսել, այդ մարդու սորտը, ես էլ գնամ ինձ էլ են տենց ասելու, հարցը դա չի, հարցը… Ձերուկի սարերում դեռ չթաղված մեր
Այդ մարդկանց մասին է խոսքը գնում։ Այդ մարդկանց, դուք հիշում եք, մինչև 18 թվական, երբ որ ինչ որ դեպք էր պատահում, զինվոր էր զոհվում, չգիտեմ, ռազմական գործողություններն էին ակտիվանում, այդ կնանիկ իրենց երեխեքի նկարները վերցնում էին, վազելով գալիս էին կառավարության շենք։ Հիշում եք, Արտուր Սակունցը մի եկա ցուցակեր կազմել ու որոնց հիմնական մասը սուտ էր, բայց դա էական չի, բայց ամեն դեպքում ինչ որ ընդվզումներ կար մարդիկ իրենց բան էին պաշտպանում։ Հիմա եթե այդ մարդկանց մեկը, որ իրենց երեխեքը դեռ չթաղված են ջերմուկի սարերում, մարդկանց մեկը, որ մենք զրկվելու ենք մեր ջրից, բարձբունի մաստով ջրից, որովհետև Սևանի կեսը, ես հայ քարտեզը միապ նորից դրի։ Էս սրանց տարածածը դնեմ։ Հա, ստեղ մի քիչ բանա, որովհետև այ սենց է գալու սահմանը, այ սենց։ Դուս Սևանից մեզ մնալու է փոքր Սևանի, փոքր հատված, ու մեծից մի քիչ բան, այ սենց։ Այսինքն դուք զրկվելու եք ձեր խմելու ջրից, դուք զրկվելու եք ձեր երեխաներից, դուք զրկվելու եք ձեր տներից, ու ոչխարի նման նստած սպասում եք ընդդիմությունը ինչ պտի անի ձեր համար, դուք էլ Facebook-ում ստատուս գրեք, դրա շնորհիվ մենք ունենք այս ապագան։ Մեթե ձեր համար մեկա ձեր երեխեքը ջերմուկի սարերում հողին տրված են, թե տրված չեն, ասենք, ով պտի դա ձեր տեղը անի, բա գնեք մի հատ, ասեք ինգեր։ Գնացեք անայի հետ չայ խմեք, ասում են բուժիչ հատկություններ ունի, միանգամից մեռած տերխուն մոռանում ես։